Եվրոպական դատարանը հրապարակել է հերթական վճիռն ընդդեմ Ադրբեջանի, արձանագրելով, որ 2009-2011 թվականներին Ադրբեջանը խորտանգել է Վապորինի ազատությունից զրկել է Արթուր Բադալյանին, որը մոլորվել էր եւ հայտնվել Ադրբեջանի տարածքում։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Մարթու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչի գրասենյակի ղեկավար Լիպարիտ Դրմեյանը։ Եվրոպական դատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է Բադալյանին վճարել 30,000 եվրո որպես ոչ նյութական վնասի հատուցում։ Հատկանշական է, որ այժմ էլ Ադրբեջանը շարունակում է խախտել իր տիրապետության ներքո գտնվող հայ գերիների և քաղաքացիական անձանց իրավունքները, գրել է Լիպարիտ Դրմեյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը հայտնի գործարար քաղաքացիական պայմանագրի ցուցակով խորհրդարան մտած Խաչատուր Սուքիասյանի եղբորը Ռոբերտ Սուքիասյանին կալանավորելու վերաբերյալ որոշում է կայացրել։ Այս մասին Newsem-ին հայտնել է նրա պաշտպան Գոր Միքայելյանը։ Կալանավորմանը զուգահեռ դատարանը դատավոր Վաչե Մարկարյանի նախագահությամբ իրավաչափ է ճանաչել ձերբակալության որոշումը։ Հիշեցնենք, որ Ռոբերտ Սուքիասյանը ձերբակալվել էր հուլիսի 18-ին Երևանի Ամիրյան փողոցում երեկոյան միջադեպի ժամանակ հնչած կրակոցների փաստի արթիվ հարուցված քրեական գործի շրջանակներում։ Ավելի ուշ քնչական կոմիտեն մանրամասներ ներկայացրեց Սուքիասյանի ձերբակալության վերաբերյալ։ ԿԿ-ից հայտնում են, որ քննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն Ռոբերտ Սուքիասյանը երթևեկության ընթացքում իր ծանոթի կնոջը Նարեկ Կարապետյանի կողմից ձայնային ազդանշան տալու և վիրավորանքներ հասցնելու շուրջ պարզաբանումներ ստանալու նպատակով 2021 թվականի հուլիսի 18-ին ժամը 19:15-ի սահմաններում Երևան քաղաքի Ամիրյան փողոցում վերոնշյալ ծանոթի և մի խումբ անձանց հետ վիճաբանել է Կարապետյանի և նրա ընկերոջ հետ, որի ընթացքում բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ նշված անձինք հայհոյանքներ են հնչեցրել և փոխադարձ հարվածներ հասցրել միմյանց։ Այդ ընթացքում Ռոբերտ Սուքիասյանը իր անձի առավելությունն ընդգծելու մոլուցքով տարված նախ գլխով, ապա բռունցքով հարվածել է Նկարապետյանի դեմքին, որից հետո հանել ու ցուցադրաբար լիցքավորել է օրինական հիմունքներով իրեն պատկանող ատրճանակը, ապա շարունակելով խուլիգանական գործողությունները նշված ատրճանակից երկու կրակոց է արձակել վերջինիս ոտքերի ուղղությամբ գետնին, շրջապատում գտնվող մարդկանց մոտ առաջացնելով վախի մթնոլորտ։ Նախաքննությունը շարունակվում է։ Գլխավոր շտաբի նախկին պետոնիկ Գասպարյանի վերաբերյալ դատական նիստը նշանակվել է օգոստոսին, որևէ նորություն չկա։ Այս մասին հրապարակեց զրույցում ասաց փաստաբան Արթուր Հովանիսյանը։ Նրա խոսքով ընդհանուր նիստեր են տեղի ունենում։ Գործը քննող դատավորներից մեկը Լիանա Հակոբյանը տեղափոխվել է վերաքննիչ դատարան։ Նա նաև ավելացրեց, որ դեռևս մյուս կողմից միջնորդություն չեն ստացել, իրենք ևս չունեն։ Հիշեցնենք, որ Օնիկ Գասպարյանը մարտի 10-ին դիմել էր Հայաստանի Հանրապետության վարչական դատարան, իրավունքի ուժով ընդունված Հանրապետության նախագահի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու վերաբերյալ հրամանագիրը, ինչը հաստատվել է 2021 թվականի մարտի 10-ին, վարչապետի Օնիկ Գասպարյանին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից իրավունքի ուժով ազատված համարելու մասին հայտարարությամբ առ ոչինչ ճանաչելու պահանջով։ Գորիսում Սյունիքի ներկա և նախկին մարզպետների որդիների մասնակցությամբ տեղի ունեցած հրաձգության գործով Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանի որդու նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից։ Մելիքսեթ Պողոսյանի որդին Կարեն Պողոսյանը գործով ներգրավվել է որպես մեղադրյալ, սպանության փորձ կատարելու և ապօրինի զենք պահելու հոդվածներով։ Հուլիսի 21-ին Ադրբեջանի շրջանային դատախազություն տեղեկություն է ստացվել առայն, որ Լեռնային Ղարաբաղի Ասկերանի շրջանի ներկայում Բաքվի վերահսկողության տակ գտնվող տարածքներից մեկում ականի պայթյունից երկու մարդ է տուժել։ Ինչպես հայտնում է Հակինազը, քննության պարզվել է, որ տվյալ տարածքում շինարարական աշխատանքների ակնացնող ընկերության աշխատակիցները տուժել են հակահետևակային ականի պայթյունից, ստանալով տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։